ես նախաձեռնությունը դեր սկսեին դեռևս հա հասարակական կազմակերպության ստեղծել ոչ թե այսօր կամ երեք այլ երևի 25 տարի առաջ, որ այսպիսի խնդիրներ չունենայինք, հա, այսինքն այսօրվա խնդիրը ենթադրենք օրենքի նախագիծը պատրաստել, սակայն հեռուստաընկերությունները եւ ռադիոընկերությունները դժգոհում են, որ չեն մասնակցել, դա գուցե նաեւ այդ բացի պատճառով է եղել, որ չեն կունեցել մի համատեղ մարմին, որը որ կհամակարգեր բոլորիս խնդիրները եւ կփորձեր ներկայացնել եւ համապատասխան լուծում գտնել։ Կարծում եմ հենց դրանով է սա եւս մի ապացույց է, որ այսպիսի կազմակերպության ստեղծումը արդիական է բավականին մեր խնդիրների լուծման տեսանկյունից։ Ինչ վերաբերում է օրենքի նախագծին, ես չէի ուզենա բովանդակային քննարկման դաշտ մտնել օրենքի նախագծի շուրջ մի քանի պատճառով։ Նախ ինձ գուցե գոյություն ունի, սակայն ես ձեռքիս տակ այդպես էլ չկարողացա գտնել հայեցակարգ։ Այ, եթե մենք ինչ-որ մի խնդիր ուզում ենք լուծել, ինչ-որ օրենք են գրում, պիտի ինչ-որ խնդիր ունենանք, որ այդ օրենքով այդ խնդիրը լուծենք։ Այդ խնդիրները պետք է ֆիքսվեն հայեցակարգում, ինչ ունենք մենք, ինչ խնդիրներ կան ու ինչպես պետք է լուծենք։ Հետո հայեցակարգի հիման վրա ըստ իս պետք է մշակվեր օրենքը։ Գուցե եթե խոր ուսումնասիրենք, լավ բաներ կա, ես չեմ ուզում նա միանշանակ կարծիքներ տալ, բայց արդեն իսկ գոնե ձևական մասով ես խնդիր տեսնում եմ, քանի որ ըստ էության պատշաճ քննարկում չի իրականացվել շահագրգիռ անձանց հետ։ Գուցե կոմունիկացիոն խնդիրներ են եղել կամ այլ խնդիրներ, բայց ունենք փաստ, որ այսօր այս համայնքը մտավ հոգված է, որ օրենքը մշակելիս իրենց խնդիրները հաշվի չեն առել։ Հետևաբար ավելի նպատակահարմար կլիներ, որպեսզի այս օրենքը բավականին լուրջ ուսումնասիրվեր, ինչպես նաև բացի, հա, օրենքը կարդալուց նաև հայեցակարգային խնդիրները նախ օրենսդրական նախաձեռնություն իրականացնողների կողմից մեզ ներկայացվեն, որպեսզի այդ համատեքստում հասկանային ինչքանով է արդյունավետ այս օրենքի կիրառելիությունը։ Առաջին հայացքից այո, կան դրույթներ, որոնք ինձ համար անընդունելի են, սակայն միանշանակ գնահատականներ տալու համար պետք է ժամանակ, եւ կարծում եմ օգոստոս ամսին այսպիսի քննարկում իրականացնել, այսպիսի փաթեթի շուրջ, հա, այսպիսի օրենքի մասով բնականաբար բոլորիս էլ հասկանալի է, բոլոր հեռուստաընկերություններում, ռադիոընկերություններում մարդիկ գտնում են արցակուրդային ռեժիմում, եւ հետաբար արդյունավետ քննարկում չի կարող ունենալ։ Դրա համար կարծում եմ, որ նպատակահարմար կլինի նախ որոշակի ժամանակահատված դրամատեր, որ հասկանանք դա ինչ օրենքի նախագիծ է ներկայացվել, ներկայացնեն ինչ են ուզեցել այդ օրենքով լուծել, որից հետո մեր պատշաճ գնահատականը տանք, թեպետ արդեն իսկ ինչպես գործընկերներս նշեցին, կան ակնհայտ խնդիրներ, որ ինձ համար եւս անընդունելի են, սակայն երևի կրկնվեմ, բովանդակային առումով քննարկումը այս պայմաններում կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չի լինի, քանի որ մենք չգիտենք ինչ խնդիր են ուզեցել իրենք լուծել, նախ հասկանանք ինչ խնդիր են ուզեցել լուծել, հետո նոր հասկանանք այդ օրենքը պետք է թե պետք չէ։ Ես ուրիշ բանի վրա եմ մենք ուզում ֆիքսվենք, ընդհանցակարգի վրա, այսինքն մենք առանց շուկայի ուսումնասիրության, առանց այ օրինակ պրոբլեմ վեր համվեց, հա, պրոբլեմ մեկ, գուցե պրոբլեմ պետք է լուծել, գուցե պետք չի լուծել, դա պետք է հասկանալ, քննարկել բոլոր շահագրգիռ անձանց հետ, այս ընթացակարգային խնդիրների մասին է խոսքը, որ այս տեսակի հարցը չեն բարձրացվել հեռուստաընկերությունների հետ, պետք է բարձրացվեն այս ամբողջ հարցերը, դրանք որպես խնդիր ձևակերպվեն, հետո սկսենք ենթադրենք միջազգային փորձի ուսումնասիրում, տեղայնացում, դրա հիման վրա առաջարկենք լուծումներ, գուցե նման բան արել են, ես չգիտեմ, բայց առանց մեզ հետ շփվելու չեմ կարծում, որ կարողանային պատշաճ իրականացնել, սրա մասին։ Բավական ֆորմալիան դուք նշեցիք, որ մենք չենք ուզում
ժողովրդական քննարկում անցկացնել, որովհետև մեզ չեն նշել, թե որն է օրենքի նպատակը, ինչ խնդիրներ պետք է լուծեն, բայց օրինակցի հեղինակները մի քանի անգամ հարցազրույցներին նշել են, որ հիմնական այդ խնդիրը, որ իրենց առաջ դրել են, դա այն է, որ քանի որ այսօր մեր բոլոր հարցազրույցները կարծես թե մեկ պետական թվային ցանցում են կենտրոնացած, օրինակիցը նպատակ ունի նաև մասնավոր մուլտիպլեքսը զարգացնելու։ Ըստ ձեզ, այս օրենքը ստեղծում է պայմաններ մասնավոր մուլտիպլեքսի զարգացման համար, հաշվի առնելով այն, որ տարիներ շարունակ մասնավոր մուլտիպլեքսի համար մրցույթի հայտարարումները այդպես էլ հայտարարություն են կայացրել։ Նախ երկու ասպեկտով նայենք հա հարցին, մեկը իրավական, մեկը փաստացի առևտրային բիզնես տեսանկյունից։ Այսինքն մենք մշակենք օրենք, շատ լավ բաներ գրենք, եթե ի կատար չի ածվելու կամ ի կատար ածվելուց հետո էլ շատ վատ հետևանքներ է բերելու, դա ոչ մեկին պետք չի։ Հենց սրա մասին է խոսքը, մինչև իրավաբանը նստի օրենքը գրի, պետք է համապատասխան ուսումնասիրություններ կատարվեն։ Լավ, այս օրենքը մենք գրեցինք, մասնավոր մուլտիպլեքսը ստեղծվելու է, թե չի ստեղծվելու, մրցակցային ինչ խնդիրներ են առաջանալու, գուցե շատ լավ հետևանքներ առաջանա, բայց եթե մենք չունենք համապատասխան ուսումնասիրություններ, այս օրինակ չգիտեմ, մրցակցության տեսանկյունից այդ հարցը քննարկվել է, թե չէ, ինքն տեղեկություններով չի քննարկվել, դա շատ կարևոր հարց է,